Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան, մի սիրտ, միաձայն, մի հորիզոն, ուժեղ Հայաստան, քեզնով ենք հզոր, հողը բարկուն է, հայերին կանչում է, հայկական ոգին թող վերածնվի, միասին կանգուն ենք, ուսուսի քայլում ենք, ես ու դու ենք սարքը լուսաբացին, ուժը մեր արմատն է, սիրտն ու գործն է արդար, կյանքն ու երազանքը ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան, մի սիրտ, միաձայն, մի հորիզոն, ուժեղ Հայաստան, քեզնով ենք հզոր, հայոց պատմությանը և խաղաղությանը, խաչը և մեր սուրն են երաշխավորում, աղբակյան մեր կամքը, դարերով հաղթել են հարյուրավոր, ուժը մեր արմատն է, սիրտն ու գործն է արդար, կյանքն ու երազանքը ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան, մի սիրտ, միաձայն, մի հորիզոն, ուժեղ Հայաստան, քեզնով ենք հզոր, ուժը մեր արմատն է, սիրտն ու գործն է արդար, կյանքն ու երազանքը ուժեղ Հայաստան, ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան, մի սիրտ, միաձայն, մի հորիզոն, ուժեղ Հայաստան, քեզնով ենք հզոր, ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ
Yes, հոգիտ եմ, ուժը հոգիտ է, իմ Հայաստան, հայ սիրտերերու, վերը ելերու, ուշտա, դուստա, մեզ վերտանի, հայ սիրտերերու, նոր է ելերու, սերտա, թերտա, Հայաստանի Ուժեղ Հայաստան, ազատ ու հազար, խաղաղ ու կայուն է քո ապագանով, մի սիրտ միաձայն, մի հորիզոն, ուժեղ Հայաստան, քեզ նոր ենք հազար, հողը հարգուն է, հայերին կանչում է, հայկական ոգին թող վերածվի Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագանով, մի սիրտ միաձայն, մի հորիզոն, ուժեղ Հայաստան, քեզ նոր ենք հազար, հողը հարգուն է, հայերին կանչում է, հայկական ոգին թող վերածվի
մի սիրտ միաձայն, մի հորիզոն։ Արև Երևանի պատմականակում մեր մայրաքաղաքի հզոր ամրոց Երևանի ողջունում ենք ձեզ։ Մեր կամքը կայուն է, ամուր է, մեր պարախմբի կանգնած բերքի պես։ Ողջունում ենք ձեզ, սիրելի երևանցիներ, արժանապատիվ հայրենակիցներ։ Երևանին այն հիմքն է, որի վրա խոյանում է մեր ողջ պետականությունը։ Այստեղ ապրող մարդիկ ունեն ոչ միայն մայրաքաղաքային պահանջկոտություն, այլ նաև ավանդական, ամուր, կամային արմատներ։ Ուժեղ Հայաստան դաշինքը այսօր այստեղ է, որովհետև առանց Երևանի զարկերակը զգալու, առանց ձեզ հետ զուգահեռվելու, առանց ձեր կամքը, քվեն և համակրանքը զգալու չենք կարող փոփոխություն բերել մեր երկրին։ Մենք գալիս ենք ձեր բակեր, ձեր փողոցներ, բերելու արժանապատիվ, ուժեղ միջավայր, որին արժանի է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի։ Այս բեմից առաջինը հնչելու է այն գործի խոսքը, ում յուրաքանչյուր ելույթ աչքի է ընկնում իրողությունների դիպուկ, սուր, անկեղծ և իրական քննադատությամբ։ Մարդ, ով չի խուսափում իրերը իրենց անուններով կոչելուց, մարդ, ում սուր միտքը, ում հումորը կարող է մեզ ժպտացնել, և մարդ, ում ամուր կամքը, ում քաղաքական պատրաստվածությունը կարող է զսպել և սաստել ցանկացած քաղաքական օպոնենտի, գործիչ, ում նպատակային քննադատությունները իրական են և ում կառուցողական ծրագրերը գործում են, բեմ ենք հրավիրում և խոսափողը տրամադրում ենք Էդգար Ղազարյանին։ Սիրելի երևանցիներ, Երևանի վարչական շրջանի սիրելի բնակիչներ, Պարուր Սևակի խոսքերով գրված մեր մայրաքաղաքի օրհներգը սկսում է հետևյալ բառերով. Երևան դարձած իմ Երևանի։ Եվ ով կմտածեր, որ մենք 21-րդ դարում գալու ենք կանգնենք մեր հազարամյա քաղաքի հիմնադրման վայրում և խոսենք Երևանը Երևան դառնալու վտանգների ու անհանգստության մասին։ Ով կմտածեր, որ 2021 թվականին մարդիկ դուրս ելած կլինեին իրենց համար պայքարի և կունենային անդառնալի կորուստներ։ 2020 թվականին դեռևս Հայաստանի տարբեր քաղաքների և գյուղերի, այդ թվում Երևան քաղաքի փողոցներով շրջում էր հայրենիքի գողերի մի փոքրիկ խմբակ։ Նրանք այն ժամանակ այս քարոզչական բուկլետն էին բաժանում մեր ժողովրդին։ Այս քարոզչական բուկլետի վրա գրված է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր և պատկերված է Հայաստանի քարտեզը։ Այն քարտեզը, որը 2020 թվականին գտնվում էր իրենց տնօրինության տակ։ Հիմա 2026-ին այդ փոքրիկ խմբակը նորից շրջում է Երևանի, Հայաստանի տարբեր այլ քաղաքների և գյուղերի փողոցներում և բաժանում է մեկ այլ քարտեզ։ Այս սրա գրեթե կեսը։ Եվ մենք իրավունք ունենք հարցնելու նրանց, ուր է մեր հայրենիքը։ Սա երիք խոստանում ես դուք 2020 թվականին։ Եվ եթե դուք ընդամենը 6 տարում կիսել եք այս հայրենիքը, դուք ընդամենը վաստակել եք
ձեզ համար արժանի մի բնորոշում, հայրենիքի գողեր։ Եթե նկատել եք, այս քարոզարշավի ընթացքում Սամվել Կարապետյանը ներկայացնում է բազմաթիվ ծրագրեր։ Դեռ քարոզարշավի սկզբին ներկայացված 300,000 ադրբեջանցու փոխարեն 300,000 աշխատատեղի ծրագրերը, մարդկանց անտուն ամոթևան թողնելու փոխարեն 20,000 մատչելի բնակարանների ծրագրերը, մարդկանց և բիզնեսին կեղեքելու և թարամելու փոխարեն փոքր բիզնեսին հարկերից ազատելու ծրագրերը, հիմա դարձել է միավանդույթ, ամեն շաբաթ դրանց ավելանում են նոր հեղափոխական ծրագրեր, $1 միլիարդ տուրիզմի ոլորտը զարգացնելու համար, 150,000 դրամ ծայրահեղ աղքատությունը վերացնելու համար, 4 երեխա ունեցող ընտանիքին 2 միլիոն դրամի միանավակ օգնություն տալու, 5-րդ երեխային բնակարան տալու ծրագրեր։ Եվ այս ամենը սրանցից ամեն մեկը բավարար է Սամվել Կարապետյանին վստահություն տալու համար։ Իսկ դուք նկատել եք, որ այս փոքրիկ խմբակը ծրագրեր չունի, ուշադրություն դարձեք դրանց քարոզարշավին։ Նրանք ոչ մի ծրագրեր մեր ժողովրդին չեն ներկայացնում, ոչ մի խոստում նրանք մեր ժողովրդին չեն տալիս, որովհետև գիտեն իրենք ունակ չեն մեր ժողովրդին տված խոստումները կատարելու, որովհետև 21 տարի նրանց խոստումներից ոչ մեկը չեն կատարել։ Դրա համար նրանք այս քարոզարշավը վերածել են լափարշավի, ուտում են դրան, իշտ պատահի, որտեղ պատահի, ուտում են ոտքի վրա, ուտում են նստած, ուտում են ընթացքից, ուտում են կանգնած, ուտում են տաղավարներում, բայց այն ինչ որ նրանք ուտում են, ինչ որ տեսնում ենք, դա խաբկանքն է, իրականում նրանք ուտում են մեր ժողովրդի լավագույն զավակների կյանքը, իրականում նրանք ուտում են մեր ժողովրդի երազանքները, իրականում նրանք ուտում են մեր երեխաների ապագան, իրականում նրանք ուտում են մեր հայրենիքը, և մենք այսուհետ նրանց ասում ենք ոչ։ Այս գրամով չտեսներին փոխարինելու է գալիս աշկը կուշտ, ամեն ինչ տեսած, ամեն ինչ ստեղծած և իր ստեղծածը ժողովրդի հետ կիսող, ժողովրդով ապրող, ժողովրդի հոգսը գիտակցող Սամվել Կարապետյանը և իր շուրջ համախմբված ժողովուրդը և մենք ունենալու ենք նոր վարչապետ, որի անունն է Սամվել Կարապետյան, Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ։ Մեր ժողովրդի երկու հզոր զավակներ Սամվել Կարապետյանն ու Ռուբեն Վարդանյանը գտնվում են անազատության մեջ։ Նրանցից մեկը բանտարկված է Երևանի բանտերում և հիմա գտնվում է տնային կալանքի տակ։ Մյուսը բանտարկված է Բաքվի բանտերում և նրանք անազատությունից միավորվել են, որպեսզի մեր ժողովրդին բերեն ազատություն, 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 ազատություն։ Սիրելի ժողովուրդ, մեզնից շատ քիչ բան է պահանջվում փոփոխություններ բերելու համար։ Ընդամենը 30 րոպե ժամանակ է հարկավոր, որպեսզի մարդ տնից գնա ընտրական տեղամաս։ Ընդամենը 3 րոպե ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի մարդ ընտրի 3-րդ համարի քվեատեղտիկը և դրի ծրարի մեջ։ Ընդամենը 3 վայրկյան ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի այդ ծրարը գցի քվեատուփի մեջ։ Դրանից հետո մենք ունենալու ենք նոր Հայաստան, նոր